Հանրապետության տոնի կապակցությամբ Էվոկաբանկի խորհրդի անդամ, ռազմավարության կոմիտեի նախագահ, գործարար և բարերար Վազգեն Գևորգյանը Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի կողմից պարգևատրվել է Անանիա Շիրակացու մեդալով։ Պետական պարգևը շնորհվել է կրթության, գիտության, մշակույթի և տնտեսության զարգացման, ինչպես նաև հայապահպանության գործին ներդրած նշանակալի ավանդի ու երկարամյա արդյունավետ գործունեության համար։ Նշենք, որ 2025 թվականին Երևանի զարգացման գործում մեծ ներդրումների և ի շահ Երևանի իրականացրած բարեգործական գործունեության համար Գևորգյանը պարգևատրվել էր Երևանի քաղաքապետի ոսկե մեդալով։ 2022-ին բարերարը կատարել է խոշոր նվիրատվություն Մատենա միջազգային դպրոցին, որի շնորհիվ զգալիորեն ընդլայնվել են կրթաթոշակների ֆոնդը հայաստանցի մասնակիցների համար։ Նույն տարում Գևորգյան ընտանիքի աջակցությամբ և Impulse Management Company ընկերության շնորհիվ Դիլիջանի քաղաքային զբոսայգում բացվեց ժամանակակից բազմաֆունկցիոնալ մարզահրապարակ՝ ուղղված առողջ ապրելակերպի խթանմանը։ 2021 թվականի հունիսի 1-ին Երեխաների պաշտպանության միջազգային օրը Գևորգյանի միջոցներով Օշական գյուղում բացվեց ժամանակակից խաղահրապարակ փոքրիկների համար։ Վազգեն Գևորգյանը Էվոկաբանկի խորհրդի կազմում է 2019 թվականից։ Նրա նախաձեռնությամբ իրականացվել է Էվոկաբանկի թվային տրանսֆորմացիան, ներդնելով Mobile First հայեցակարգը։ 2020 թվականից իր գործունեությունը կենտրոնացրել է ռազմավարական խորհրդատվության և նորարարական նախաձեռնություններում ներդրումների վրա, իր տեսլականով և հետևողականությամբ նպաստելով Հայաստանում բիզնես ոլորտի զարգացմանը։ 2019-ից 2022 թվականներին եղել է Էվոկաբանկի խորհրդի նախագահ, կարևոր դեր ունենալով բանկի առաջընթացի և բիզնեսի ընդլայնման գործում։ Այսօր որպես խորհրդի անդամ իր գիտելիքներով և փորձառությամբ շարունակում է նպաստել Էվոկաբանկի զարգացմանը։